ախում փնտրում ա մի աղջիկ, բլոնդ թե սևուկ, կարևորը օջախի աղջիկ, լոս ես թե նալչիկ, ռուս ես թե տաջիկ, բոլորը ման են գալիս օջախի աղջիկ, նախարա լինի արնախում ինչպես չղջիկ, բայց կարևորը լինի օջախի աղջիկ, խաչիկը, վաչիկը, քաջիկը ինքյաց ման կգան, միայն թե հասնեն օջախի աղջկան։ Օջախի, օջախի աղջիկ, սիրունիկ աղջիկ, օջախի աղջիկ։ Սիրուն աղջիկը դուն եկուր հոս, քեզ կտանեմ ես Եգիպտոս, որ տաս գոնե ինձ մի պաչիկ, խորոտիկ օջախի աղջիկ։ Սիրուն աղջիկը դուն եկուր հոս, քեզ կտանեմ ես Եգիպտոս, որ տաս գոնե ինձ մի պաչիկ, խորոտիկ օջախի աղջիկ։ Սոսեք լավ սկսվավ։ Լևոնովնա։ Էս ուսանողներդ քեզ ոնց որ ստեղը չեն մոռանում, հա, Լևոնովնա։ Հիմա կտեսնենք։ Դու առնական ես ու գրավիչ, համ շատ նուրբ ես, համ շատ կարիճ։ Ի։ Քո տեսքին չեն հասնի Զիտան ու Գիտան։ Ընդունիր, խնդրում եմ, այս ծաղիկն ու բիտան։ Ինչը։ Սա կարծես քեզ է ուղղված։ Այս երևի մայրիկն ա կատակ արել։ Ազիզներ, ես ձեզի ընդ եմ մարդամ էմի հատ շամպուն ու օճառ եմ թողել, էդի ձեզի մի շաբաթվա համար հերիք ա եղավ, ընձ են մնացածը պետք ա բալես։ Ուրեմն, սեփիշները վերցրել եմ, հա, խալաթները վերցրել եմ, այո, կասմետիշկես է ընդեղ ա, այո։ Մայրիկ, էս ծաղիկներն ու մրգերը դու ես բերել։ Չէ, ազիզ, բայց անտիր տեսք ունի։ Դեմ չես գանձս մի երկու հատ իմ համար վերցնեմ, էլի։ Ահա, էսի վեգալև, էսի ածի, ահա, վсё, ցավներդ տադեպ։ Գալիս ես իջնենք ներքև։ Ոչ, ես ցանկանում եմ Շելարայանի ընտանիքի մասին տեղեկություններ հավաքել։ Բլդուկ ջան, կլինի մի քիչ էլ մյուս ոտքի վրա կանգնենք, էլ չենք դիմանում։ Չէ, չեք կրնա։ Դիք ձեր պատիժն է, որ ինձ խաբեցիք, սիկ դուք մոդելներ եք։ Բայց մենք քեզ չենք խաբել, մենք իրոք մոդելներ ենք։ Ուզում ես ցույց տանք։ Բա դուք որ մոդել եք, ինչ խոր ձեր Ռուզին առանց ձեզի Եգիպտոս է գնացել։ Ու вообще, Եգիպտոսը որտեղ է։ Կրասնադարի կողմերն է։ Բլդուղ ջան, խնդրում եմ, հեռախոսը տուր սանգինք, ամեն ինչ պարզ կլինի։ Չհասկացա, էս դուք իմ ճշտածս կասկածի տակ կառնիք։ Թամարիկի ճշտածը հեչ մարդ չի կրնա կասկածե։ Մեսօր, դուք պտի պատժվիք ընձի խաբելու համար։ Չէ, գագասս, գագաս, հələ սա նայեմ սոնց ինչով պատժենք։ Ինչ։ Քաչալ ծնենք։ Չէ, դե եղունգները կուսաշկով քաշենք։ Վայ, չէ, խնդրում եմ, Բլդուղ ջան, մեզ մի պատժի, մենք քեզ փող կտանք։ Փողն ինչիս է պետք, ստեղ հացը ծրի է, լողնալը ծրի է, ապրուստը ծրի է, ինչ պակաս Եգիպտոս է որ։ Հմպես որ որոշեք, թե որ մեկի պիտի քաչել ծնեմ։ Վայ, չէ, Բլդուղ ջան, պետք չի։ Se vol ballare, signor Contino, se vol ballare. Ավագյան ջան, ոնց ասել էիր, ընտիրը, ընտիր սաղ քո ուզածով բերել եմ։ Ապրես։ Մայրիկ, ստեղ ամեն ինչ ձրի ա, դու ինձնից անընդհատ փող ես ուզում։ Հասկացանք, ձրի ա։ Բա իմ աշխատանքը, այսքան դաստավք են տանել բերելը, հո ձրի չի։ Մանր ունես։ Հա։ Ահա։ Բա մանրը։ Ազիզ, բայց էսի իմ համար ա։ Թող Սուզին քո միսը ուտի, իսկ սենց բանը աղբերն աղբորը չէր տա։ Լավ էլի, մայրիկ։ Ընկերաջ։ Ազիզ, ընտիր, ընտիր սրբիչներ ունեմ։ Կարող ա ուզես։ Մայրիկ, ասցինք, ստեսա ձրի ա։ Լասիկո։ Աստված մեր հետ։ Սիրուն ջան, դնայիր, համով նախաճաշ եմ քեզ բերել։ Ոնց որ ասում է իտալացի գուսան Անդրանիկ Չիլինգարյանը, նույն ինքը Ադրիանո Չելենտանոն։ Սյուզաննա, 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 սես բանի մայրիկ, կարաս սրանից մի հատ է բերես։ Գանձ կներես, բայց ես շատ զբաղված եմ։ Ո՞վ ա ինձ էս նվերները արել։ Ծաղիկներ կանացիությունս ընդգծելու համար, պիտեն քրեական հոդվածներ ես։ Ո՞վ այս դուխով ու անվախ Ռոմեոն։ Արա, էս ինչ լաչառ աղջիկ դուրս եկավ, էս Սյուսկան լրիվ հորն ա քաշե, հետը լեզու գտնել չի լինում։ Սյուսկա ջան։ Բայց քեզ խելոք կպայես, չէ՞։ Լավ ա, խելոք կացել ա։ Սյուսկա ջան, հələ նա ինչ համով բաներ եմ քեզ բերել։ Ի։ Հա, Լևոնովնա։ Ամբողջ համացանցը փորփրեցի, ոչ մի տեղեկատվություն չկա Թոմաս Շելարայանի մասին։ Բայց քեզ համար շատ լավ նորություն ունեմ։ Երկրպագուդ նորից քեզ նվեր է ուղարկել։ Լուրջ։ Տեսնես ով է այդ ռոմանտիկը։ Առայժմ։ Դու դարձել ես սրտիս դեղը, երկու օր ա չեմ գտնում իմ տեղը, ես քո մուրճն եմ, դու իմ մեխը, ընդունի, խնդրում եմ այս թզբեխը։ Էս ով արել։ Ռոմանտիկը չգիտեմ, բայց որ շատ իմ սրտով նվերներ ա անում, գազան է հաստատ։ Լրիվ մանկությունս հիշա։ Ձողիկ ու թզբեխ։ Ժողովուրդ ջան, եկեք, ընտիր, ընտիր իմպորտնի սրբիչներ ունեմ։ Այ մարդ, ընտիր լուքսորի կրեմներ ունեմ։ Եկեք, առեք, տարեք, չեք, подождите։ Նայեք, աղջիկներ ջան, մայրիկը ձեր համար ինչ խալաթներ ա բերել։ Ունենք սրա M-ը, S-ը, L-ը, հա, մեցեք։ Այ մարդը սենց ոնց կլինի, հələ սպասի։ Հովես, բարև ցավդ տանեմ, ոնց ես։ Ազիզ, մի հատ խնդրանք ունի էլի մայրիկը քեզի, որ խնդրեմ ես թազա դախլես, մի հատ քո ձևերով ռեկլամ արա, մի քիչ առևտուր ելնի, հա։ Ապրես, ցավդ տանեմ։ Ուրեմն Եգիպտոսում հանգստացող լավ ախպերների ու քրերի համար մայրիկս ունի թույն խալադոկ ու տերմո խալաթներ, իսկ բասեյնից հենց նոր դուրս եկած ախպերների համար որձավարի սրբիչներ։ Նենց որ լայքում եք, կոմենտում եք ու գալիս եք մայրիկի տոչկա։ Այ տղա, աշխատե, սպասի, հələ կլենտ ա գալի։ Здравствуйте. Сколько у вас крем стоит? Да, здравствуйте, стоит 50 долларов. Дорого. Ладно, 40. Дорого. Дорого? Ладно, и исключительно только для вас 30. Нет, не хотим. Ай, марդ, 20. Удачи. А, вернитесь обратно здесь. Վայ, փու, քձի բանտեր։ Այ, սրանցից ա, որ մտնում են Մոսկվա կինոթատրոն, ոչ թե կինո նայեն, այլ զուգարան գնան։ Ներվերս քայքայվավ։ Քաղաքացի մայրիկ։ Այո։ Բացօթյա ապօրինի առևտրով եք զբաղված։ Փաստաթուղթ ունես։ Նաչալնիկ ջան, հերթից փախել եք էլ հասել եք ստեղ, դու ինձ սապոն ծախելու համար պետք է ձերբակալես։ Մայրիկ, ես հետս вообще չէ ուզում ընկերություն անես, արա։ Լսել, քելե եթանք միասին խմենք, եթե եթանք միասին խմենք, խոսք եմ տալում, էս ապրանքդ գնեմ։ Նաչալնիկ ջան, հələ մի հատ էդ քո 50 պլյուս ֆլիրտդ թարգի էլի։ Ախր ես քեզի, նաչալնիկ, շատ հարգանքով եմ վերաբերվում։ Դու իմ համար ոնց որ հեր ելնես։ Խես այդքան մեծ եմ, արա։ Ոյ, նաչալնիկ ջան, հələ մի ջղայնացի։ Լավ, փոքր հորողբորս պես։ Դե, հասկանում ես, նաչալնիկ ջան, ես ախր դենց խուժանական թեմաների մեջ հեչ չկամ ախր։ Ես օջախի աղջիկ եմ։ Այ օրինակ, որ թան ելներ, նստեինք իրար հետ հավեսով խմեինք, բայց այդ խմելու թեմաները իրար հաջորդող տեսարաններով ու դրվագներով ցավը տանեմ, ես տենց բանի մեջ չկամ, գանձս, հմի պիտի գործ անեմ, ցավը տանեմ, թող աշխատեմ, թող աշխատեմ։ Եկեք, եկեք, давайте, давайте, полотенце, твоя мама любит немца, может, косметичка, հələ մի հատ ասա դենա միշկա, халаты, столичные салаты. О, здравствуйте, здравствуйте, ага, берём, берём. Очень хорошее качество, дорогая. Молодец, не пожалей. Սուզի, փախի, բռնվել ենք։ Բլդուղ ջան, խնդրում եմ, էս բան մի արա, խնդրում եմ։ Մենք քեզ չենք խաբել, էդ Ռուդին ա մեզ խաբել։ Խնդրում եմ, էլի մեզ չքաչալացնես, հա։ Ինչի՞, ինձնից լավ տղա եք ա, ես պի քաչալերնիմ, դուք չէ։ Այ Բլդուղ ջան, որ հեռախոսը տաս զանգենք, կապացուցենք քեզ, որ մենք քեզ չենք խաբում։ Ձեզ հեռախոս չկա տալու։ Ավելի լավ է մազերներդ քաչալցնեմ։ Համե գլուխներդ կհանգստանա, էլի։ Ձեններդ։ Էս ի՞նչ եք անում։ Երեխուն կերակրելու ժամանակն է։ Նայեմ գլխու կերի ժամկետը անցած չէ։ Սպասեք կերակրեմ, նոր կմտածեմ ձեզի ինչ անեմ։ Գագասս, կեր տղես, կեր։ Վայ, վայ, Գագաս ջան, էս ուր գնացիր, էս ուր թռար, Գագաս, Գագաս, դա ետ չեք կայնեմ, եկեք ձգին տեր եղեք։ Փախավ էլի էդ աղջիկը։ Հիմա պիտի էլին գնեմ, դրան ման գամ։ Ոնց որ ասում է Գուսան Միշոն, ես ես բոն։ Լևոնովնա, Ազիզ, ուր ես։ Մայրիկ, ի՞նչ է արել։ Ազիզ, մլիցեքը ընկել են հետևիցս, փրկի։ شفت البنت اللي جت دلوقتي؟ في بنت طلعت دلوقتي، انت شفتيها؟ Ես շատ լավ հասկանում եմ արաբերեն, սակայն իմ հոգևոր արժեքները թույլ չեն տալիս, որ ես խոսեմ օտար լեզվով։ Ես պետք է խոսեմ միմիայն ոսկեղենիկ հայերենով։ Եվ եթե դուք ուզում եք հասկանալ, թե ես ինչ եմ ասում, լավ կլինի, որ գնաք սովորեք աշխարհի ամենագեղեցիկ լեզուն, հայոց լեզուն։ شكرا. Ալո, էս Travel One-ից, հա։ Էս որ մենք չզանգենք, դուք չեք զանգի, չէ՞։ Բարև ձեզ, պարոն Մինասյան, ինչով կարող եմ օգնել։ Յա, այս համարս ունեք։ Իհարկե ունենք, մենք շատ ուշադիր ենք մեր հաճախորդների նկատմամբ։ Ցենտրա։ Ինչով կարող եմ օգնել, պարոն Մինասյան։ Ուրեմն ես հիմա իջել եմ ռեստորան տեղ, մի փոր հաց ուտեմ, էլի։ Հիմի դուք ինձ ինչ խորհուրդ կտաք ուտեմ, Աչոն ջան։ Տեսնում եք այն երևույթին։ Էդ Ռոդիենց կամպաշի հետ ա եկել։ Աչքերից էլ երևում ա, որ շտապ հակառակ սեռի կարիք ունի։ Ուրեմն տեսեք ինչ եք անում։ Սրան ձեզնով եք անում։ Հաբա զավտրիկին ինչ ուտեմ, Աչոն ջան։ Մենք իհարկե տուրիստական ընկերություն ենք, բայց սիրով կարող ենք օգնել նաև այդ հարցում։ Տեսեք, օրինակ կարող եք առավոտյան շատ թեթև սնվել, օրինակ հունական յոգուրտով թունա աղցան և կոկտեյլներ։ Հայմար, բայց դա ինձ կկշտացնի որ։ Լավ, բա մի քիչ ուշոտ ինչ ուտեմ, Աչոն ջան։ Ճաշին կարելի է ծովամթերք, մեքսիկական խոհանոցից սպանախ կամ եվրոպական խոհանոցից Մարոկոյի հավով և ոսպով ապուր փորձեք։ Լավ, Աչոն ջան, իհարկե չեմ խոստանում, որ հենց էդ կուտեմ, բայց մերսի վերաբերմունքի համար։ Լավ, դուք են ասեք, Հայաստաններից ինչ կա։ Թազա հեղափոխություն բան չի եղել։ Չէ, չէ, իհարկե չի եղել։ Այլ հարցեր ունեք։ Տո չէ, ցավը տանեմ, ինչ հարց։ Կապի մեջ, կապի մեջ։ Ցտեսություն։ Արա, բայց այս Travel One-ը ինչ ցենտր տուրիստական ա։ Արդեն սկսել եմ իրանց ավելի շատ սիրել, քան քեռուս։ Խի, ցավդ տանեմ։ Այստեղ ոստիկաններ կային ու ինձ չհաջողվեց փախչել։ Բայց ես պիտի գնամ Հայաստան ու անունս մաքրեմ անհիմն մեղադրանքներից։ Հա, բայց այստեղ կյանքը ավելի լավ է, քան գաղութում։ Սիրուն, կյանքը ուրախ, բասեյնով, ուտելիքը ձրի։ Ինձ սենց բաներով ոչ կզարմացնես, ոչ էլ կգայթակղես։ Իմ համար իմ ազատությունն է կարևոր։ Սյուսկա ջան, որ քեզ հիմա բաց թողենք, պապատ մեզանից քյաբաբի ֆարշ կսարքի։ Համ էլ էս պահվածքը քեզ չի սազում։ Ի տարբերություն քո հոր, դու բարի, պուպուշ, սիրուն աղջիկ ես։ Չնայած, նես չի քո պապան գեշ, հա։ Լավ, մի խոսքով հասկացար ինչ եմ ասում։ Սենց օրիներ գլխիս խաղալու փոխարեն ավելի լավ էս կապերը արձակես, մի հատ նստենք հասկանանք ինչ ենք անում։ Ոնց որ ասում է Գուսան Արմինկան։ Եկ այս գիշեր քանդենք բոլոր կապերը, արի սկզբից արձակենք դաստակները։ Այս երեք օր աստեմ ոչ մեկի սիլիբիլի չեմ արել։ Էդ տակը մնացին հաչուի Լևոնովնան, էլ է միջնադարյան լեզվից вообще բան չեմ ջոգում։ Վախ, սիրտս։ Արա, իսի հաստատ բրազիլուհի ա։ Hello, Pele, Ronaldinho, Pizelli, Mizelli։ Բարև։ Այ, հայ ես ցավդ տանեմ, այ, մեռնեմ քո ծագումնաբանությանը, արա դե արունը կանչում է, ինչ արես, օզորով չի։ Անունդ ոնց ա, օ իմ Նայիրան դալար բարդի, դալար գեղեցկուհի։ Վիվիեն, բայց դու կարաս ինձ Վիվի ասես։ Ոյ, շատ հաճելի ա, Վիլեն ջան, անձի սաղ ասում են Մինասյան, բայց դու բալես, անձի կարաս ասես Մինասյանս։ Եղավ Մինասյանս։ Ջոնի, բալես, սպասես, գնամ ալկոհոլ բերեմ, хорошо, Բարուն ջան։ Hello. Where is bar? This is bar. Yeah. Hello, Barry. Please give me two ananas cocktail. And this is for you and your treasure. Please. Կյանքն ինձ թույն հյուրանոց եմ եկել, ուղղակի վատը գիտես որն ա, ինձ այնքան մենակ եմ ստեղ զգում, մի հատ հայ էլ չկա գոնե հետը երկու բառ խոսեմ։ Բարև, հայոց գեղեցկուհի։ Տատի, հələ մի րոպե հեսա կզանգեմ։ Բարև ձեզ։ Ջերմանում է հոգիս, հենց հայուհի եմ տեսնում օտար ափերում։ Вообще անունս Մինասյան է։ Ինչ ռոմանտիկ անուն ունեք, շատ ուրախ եմ։ Իսկ իմ անունը Ստեֆանի է, կարճ կարող եք ասել Ստեֆի։ Այ, սիրուն գեղեցիկ հայկական անուն ունես, Ստեփան ջան։ Ես ոնց նկատում եմ, դուք այստեղ մենակ չեք, հա? Երկու հոգու համար կոկտեյլ եք վերցրել։ Չէ, ցավը տանեմ, ես ինչի ես խոսում, ուղղակի հերն ու մերես են ստե հանգստանում։ Այս կոկտեյլները տանեմ իրանց ու գամ մոտդ, хорошо։ Thank you, Բարիկ ջան։ Մի փոքր ուշացար, արդեն կարոտեցի քեզ։ Ախ, հորս գերեզմանը։ Հեսա։ Վայ, վայ, ես ինչ լավ բան երեցիր։ Վայ, փրկեցիր տղուս։ Ցանկացած մեկն էլ իմ տեղը նույնը կաներ։ Ինչով երախտապարտ եղնիմ ձեզի։ Լավ, չեմ քաչալացնի։ Ինչով օգնեմ։ Ոչ մի։ Բլդուղ ջան, կարանք քո հեռախոսով զանգենք։ Բլդուղ ջան, կարանք քո հեռախոսով զանգենք։ Հա, կրնանք։ Իսկ զարյադկա չկա։ Չէ։ Բա ո՞նց միացնենք։ Բարձիս տակը զարադշնիկի տուփ ունիմ պայած։ Բայց այնտեղ զարադշնիկ չկա։ Է, հա, զարադշնիկը պլոտով կրվել եմ, 17-ի Թամարիկի մոտ է։ Եթե կուզեք զարյադքի դնեք, պտի երթաք Թամարիկի մոտից այդ կոճը վերցնեք, գաք։ Հորս պատճառով ավելի շատ տուժել եմ, քան շահել։ Ավելի լավ է հասարակ ընտանիքի աղջիկ լինեի, քան կալբաս Սամոյի դուստրը։ Ամեն ինչ արել եմ, որ նրան չնմանվեմ, ամեն ինչ։ Բուսակեր եմ դարձել։ Ու գիտես չէ, ինքը շատ հեշտ կարար ինձ գաղութից ազատեր։ Ես չուզեցի, դա իմ ընտրությունն էր։ Սյուսկա ջան, այս կյանքում ծնողներին, կառավարությանը մենք չենք ընտրում։ Իրանք մեր փոխարեն արդեն վաղուց ընտրված են։ Պետք է ուղղակի դիմանալ ու համակերպվել։ Հեսա ստեղի գործերը վերջացնենք, հետ կգնանք Հայաստան։ Մենք մեր գործին, դու էլ քո արդար պատժին։ Խոստանում ես։ Ոնց որ ասում է Գուսան Արտաշը, Любимая, любимая, красивая моя моя, քո սիրած սերժանտը իր խոսքի տերն է։ Բալես ես նա թռնեմ, միրգ բերեմ գամ, լա։ Բայց շուտ կգաս, հա։ Չեմ դիմանում, գնանք համար։ Է, չես դիմանում, խես գնում համար։ Բասեյնի մեջ արա։ Է, Մինասյան, նկատի ունեմ, կարոտին չեմ դիմանում։ Հա, հա, եղավ, բալես, եղավ։ Արա, այս ինչ բինգո եմ բռնել։ Լավ, հիմա ում ընտրեմ։ Մի հատ կենտրոնացի Մինասյան, սիրուն մռութ, թե մեծ դոշեր։ Պրինցիպի երկուսն է, որ միաժամանակ լինեն, վատ չի լինի։ Այ դու սրտակեր։ Բարիկ ջան, give ֆրուկտի ընձի։ Դե ինչ, ողջ առողջ։ Ասում եմ մի տեսակ շատ շոգ ա, կարող ա գնանք իմ սենյակ։ Չէ, բալես, ուղղակի հերս շաքար ունի, դե խմելուց առաջ պիտի միրգ ուտի, էլի, ցավը տանեմ, ես գնամ գամ, էլի։ Արա չջոգի մես աղջիկը ուր կորո, արա։ Վիլեն! Սենց լավ է, Վիլենը հետո։ Գնամ Ստեփանից մոտ։ Չհասկացա, արա, Ստեփանն էլ գնաց։ Վիվիեն, ինչ կա ասա։ Իզաբելա Ադամովնա, այդ մարդը սկզբից եկավ հետս խոսաց, գնաց, ու էլ հետ չեկավ։ Տարօրինակ ա։ Ստեֆանի, դու ինչ կասես։ Իզաբելա Ադամովնա, այդ մարդը եկավ, հետս խոսաց, հետո գնաց, ու էլ չեկավ։ Էս փոխանակ իրար օգնեք, խանգարում եք։ Խակ եք էլի, խակ։ Հիմա տեսեք, թե ոնց է աշխատում հին գվարդիան։ Հա, Կալբազ ջան։ Լավ ա, երեխեն։ Հա, հա, բա ոնց։ Ինձնից մի քիչ խռով ա բալես, բայց դուք ոնց պետք է նայեք։ Բա եղավ, շեֆ ջան։ Սաղ օր ծառայում ենք մեր թագուհուն։ Հա, լավ նայեք, որ ես էլ ձեզ հետո լավ նայեմ։ Կապով, շեֆ ջան։ Անի։ Իզաբելա։ Շատ հաճելի, Զաբել ջան։ Իմ անունը Մինասյան է։ Իսկ ինչու Անի։ Դե, էդ զուտ նրա համար ասեցի, որ իմանամ ձեր անունը։ Շատ խորամանկ եք։ Այո, Զաբել ջան, ինձի դպրոցում աղվես էին ասում։ Գիտեք, չէ, հիշում եմ, երբ որ դասերից փախնում էի, ուրեմն լուսնի այդ բանի, լուսի տակ տենց քայլում էի, սարերով, ձորերով, տո երգեր էի երգում, պարեր էի պարում։ Փաստորեն ձեր սովորությունը դեռ չի վերացել։ Նորից քայլում եք լուսնի ներքո։ Որ խնդրեմ, ձեր հեռախոսը կտաք օգտվեմ, իմ հեռախոսի կապը մի թեթև թույլ է։ Իհարկե, մեծ սիրով։ Մինասյան։ Խնդրեմ։ Ինչ կրեատիվ եք։ Դե, իմ բնությունն է այդպիսին։ Առաջին անգամ եմ նման հայ կրեատիվ տղամարդ տեսնում։ Կխնդրեի ինձ չխաբեք և լինեք անկեղծ։ Բա եղավ, Զաբել ջան, ես պրյամո մարդ եմ։ Այդ դեպքում ի՞նչ եք անում միայնակ Եգիպտոսում։ Դե ճիշտն ասած, եկել էի, որ գտնեմ իմ գեղեցկուհուն։ Չեմ հավատում, ավելի անկեղծ։ Չէ, լուրջ եմ ասում, Զաբել ջան, ես եկել էի, որ գտնեմ իմ սրտի տիրուհուն ու այ Ավելի անկեղծ։ Դե, ախր, ոնց ասեմ, դե եկել ենք, որ, դե, в общем... Լավ, այդ դեպքում ես գնամ։ Միգուցե հենց ավելի անկեղծ մարդիկ պատահեն ճանապարհիս։ Ադե, Շելարայանի տղեն աստեղ։ Մոդելներ ենք բերել, որ պսակենք այդ տղու հետ էլի։ Այ հիմա դուք անկեղծ եք, պարոն Մինասյան, ես ձեզ հավատացի։ Լավ, վաղը զանգարեք, կհանդիպենք։ Սպասեք, բայց ինչի վաղը։ Ուղղակի ծնողներս կանհանգստանան։ Ես գնամ։ Զաբել, Զաբել։ Սպասի, ինչ ծնողներ։ Պարմանուհիներս, առավոտից Թոմաս Շելարայանի մասին տեղեկատվություններ եմ հավաքում։ Արդեն հոգնել եմ։ Նույնիսկ բջջայինից տոնուսն է ընկել։ Իմիջիայլոց, որտեղ է մեր անլար լիցքավորիչը։ Շնորհակալ եմ։ Մայրիկ, առևտրաշրջանառությունդ անկում է ապրել։ Լևոնովնա ջան, դարդերս իրար մի տուր, էլի։ Աղջի, այսօր մի հատ սրբիչ եմ ծախել։ Էն էլ են անտերը, սրբիչը մոռացել մտել էր լողավազանը, աղջի։ Վերևից մոռացել էր իջացնել, ստիպված ես հիմա ծախեցի։ Մի խոսքով այդ դարդերս անձի մի հիշացրու, վեճ։ Հələ դու պատմի, տնամիշ կա չկա։ Առանձնապես նորություն չկա, միայն այն, որ Հասմիկը նոր երկրպագու ունի։ Ուստի։ Այո, ավելին ասեմ, այսօր նա 2 անգամ նվեր է ստացել։ Աղջի Հասիկո, կարող ա մինչև օջախի աղջիկ մրցույթը քեզի պսակենք։ Կարող ա, բայց հələ չգիտեմ ով ա էդի, որտեղ բռնեմ ոտերը ջարդելու եմ։ Գտա։ Ինչը գտար։ Արա, այս են դերասանը չի։ Այո, ամբողջ համացանցը որոնեցի և տեսնում եմ, որ Թոմաս Շելարայանը նա է, նույն ինքը Թոմաս Շելբիի դերակատարը։ Վստահ ես։ Վայ, միանշանակ, որովհետև ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Ես ձեզ ավելին ասեմ։ Այստեղ գրված է, որ նա արմատներով հայ է, ավելին ասեմ, Ալաշկերտից է։ Ուրիշ տարբերակ չի մնում։ Ազիզ, այդ ինտերնետներին շատ մի հավատա։ Աղջի, սրանք ինչ ասես գրում են։ Էս վերջերս գրել են, այն Մայքլ Ջեքսոնը ողջ է, կամ այն Գուրգեն Դաբաղյանը հրապարակել է իր մերկ լուսանկարները։ Այն դե, ինչ էր աղջին, Էվա Խաչատրյանը սկսել է նոր սիրավեպ։ Ճիշտը որ ասեմ, ես դրան տենց է չսիրեցի։ Ես չեմ էլ ճանաչում, թե նա ով է։ Էդի ինձ դուր չի գալի։ Փչացածի մեկն ա։ Պարմանուհիներս, խնդրում եմ, հավատացեք ինձ, առավոտից ես տեղեկատվություններ եմ ման գալիս, միայն այս նկարն է բերում։ Դա նշանակում է, որ Թոմաս Շելբին նույն ինքը Թոմաս Շելարայանն է, ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Ազիզ, ոնց որ կասեր լուսահոգի տատս, աշ կստենա։